Որտեղից են առաջանում հիվանդությունները։ Ինչպես վերացնել հիվանդության պատճառները։ Իսկ դուք գիտեք, որ կյանքում բոլոր խնդիրները ձեր մտածողության հետևանքն են։ Այն, ինչ զգում եք, այն էլ ստանում եք։ Մենք արդեն գիտենք, որ մտքերը և զգացմունքները իրական ֆիզիկական դաշտեր են և ազդում են մարդու կյանքի վրա, այսինքն նրա առողջության, վերաբերմունքի, խնդիրների առաջացման վրա։ Ինչու է ամեն ինչ տեղի ունենում մեր ցանկության հակառակ։ Ինչու չի դասավորում կյանքը։ Ինչու չեն իրականանում երազանքները։ Ինչու չկա գումար, առողջությունը վատ է։ Ինչու ֆիզիկայի օրենքների տեսանկյունից մարդկանց բացարձակ մեծամասնությունը պարզապես չի կարող հասնել իր նպատակներին կյանքի ցանկացած ոլորտում։ Ինչպես են ձեր մտքերը ազդում ձեր մարմնի վրա։ Ինչ է պլացեբոյի էֆեկտը։ Պլացեբոյի էֆեկտը այն է, որ կյանքում մենք ունենք միայն այն, ինչին մենք անշուշտ հավատում ենք, առանց պայմանների։ Բազմաթիվ փորձարկումներ են անցկացրել, երբ մարդկանց անօգուտ հաբեր են տվել և մարդիկ առողջացել են։ Փորձարկումներ են անցկացրել, երբ մարդուն ասում էին, որ նրա ափի մեջ շիկացրած երկաթ են դրել և նրա ափի մեջ այրվածք էր առաջանում։ Մենք զգում ենք այն, ինչին հավատում ենք։ Հենց այդ ռեակցիաներն են սկսում մեր օրգանիզմում։ Մտքի ուժը դա շատ ուժեղ բան է։ Այստեղ միայն մեր համոզմունքը, միայն մեր հավատն է։ Եղել է մի դեպք, երբ տղան աճեցրել է ոտքը։ Նրա ոտքի մի մասը կտրել էր կոկորդիլոսը, իսկ նա չգիտեր, որ մորեսների նման մարդկանց մոտ ոչինչ չի աճում։ Իսկ նա ոտքի մի մասը աճեցրեց իր մտածելակերպով, քանի որ չգիտեր, որ մարդիկ չեն կարողանում աճեցնել ոտքը։ Ինչ խնդիր ենք տալիս մեր բջիջներին, այն խնդիրը նրանք լուծելու են։ Դիտարկենք սխեման, թե ինչպես է մարդը ձևավորում իր ապագա կյանքը։ Այն, ինչ մենք մտածում ենք, որոշվում է մեր համոզմունքներով, մեր բնածին սովորություններով, գենետիկայով, կարմիկ մարմնի մակարդակով, տեղեկատվությամբ և իհարկե այն միջավայրով, որտեղ մենք գոյություն ունենք։ Մեր մտածողությունը ստեղծում է համապատասխան զգացմունք։ Մեր առողջության ստեղծման առաջին ճյուղը միտք, զգացմունք, եթեր և մեր մարմինն է։ Մեր կյանքի իրադարձությունների ստեղծման երկրորդ ճյուղը միտք, զգացմունք, եթեր և մեր կյանքն է։ Եթե դուք ունեք բացասական զգացմունքներ, ինչպիսիք են վախը, նախանձը և այլն, ապա ապագայում դուք կստեղծեք կյանքի այնպիսի իրավիճակներ, երբ դա կլինի նման բացասական իրավիճակներ։ Սխեմայի վերևում տեղեկատվությունն է։ Եթե մարդուն համապատասխան տեղեկատվություն տրվի, ապա կարելի է այդ տեղեկատվության միջոցով ստեղծել այդ մարդու ապագան։ Այսինքն դուք կարող եք ազդել կյանքի իրավիճակի և առողջության վրա։ Եթե դուք ունեք մարմնի որևէ խնդիրներ, հիվանդություններ կամ ինչ-որ այլ բան, ապա դուք դրա մասին գիտեք, և ամեն օր այդ տեղեկատվությունը դուք հեռարձակում եք ինքներդ ձեզ, և ստացվում է, որ ամեն օր դուք կրկին այս հիվանդությունը մոդելավորում եք ապագա կյանքում։ Մենք այն ենք, ինչ ներկայում ենք։ Եթե դուք հիմա գիտեք, որ դուք հիվանդ եք, ապա դրանք այն տատանումներն են, որոնց միջոցով դուք ստեղծում եք նույնատիպ կյանք։ Այլ բան լինել չի կարող։ Մեր խնդիրն է աշխատել այլ հաճախականություններում, պետք է դառնալ բոլորովին այլ մարդ։ Նույնը կյանքի հետ է։ Մենք կյանքում ունենք ինչ-որ ֆինանսական խնդիրներ, հարաբերությունների խնդիրներ, մենակություն, ամեն օր տառապում եք, մտածում եք, հիշում եք և դրանով մենք ստեղծում ենք նույն ապագան։ Ստացվում է փակ շրջանակ, ինչպես սկյուռիկը անիվի մեջ։ Հետևաբար մեր խնդիրն է
կտրել այդ կապերը և դրա փոխարեն տեղադրել դրական մտքեր ու տեղեկատվություններ։ Մեր խնդիրն է փոխել մեր մտածողությունը։ Եթե դուք ցանկանում եք փոխել ձեր կյանքը, ապա դուք պետք է սկսեք փոխել ձեր մտածողությունը ներկայում, որ վաղը մյուս օրը կամ 1 տարի անց ձեր կյանքը դառնա այն, ինչպես դուք հեռարձակել եք այն ավելի վաղ։ Ցավոք շատերը ասում են. «Ոչ, ես ոչինչ չեմ փոխելու», իսկ դուք խոսեք. «Գուցե իմ մոտ ինչ-որ բան կփոխվի կամ հետաքրքիր բաներ կհայտնվեն»։ Բայց դա այդպես չի աշխատում։ Քանի դեռ դուք չեք փոխել ձեր մտածելակերպը, ապա ձեր մոտ ոչինչ չի փոխվի։ Բայց եթե մարդը կարողանում է փոխել մտածելակերպը դրական ուղղությամբ, ապա մարմինը սկսում է փոխվել։ Այսինքն, մարմինը ցույց է տալիս մեր մտածողության վիճակը։ Մարդու առողջությունը կապված է նրա մտածողությունից, և որպեսզի հեռացնել հիվանդության պատճառը, կարևոր է հեռացնել բացասական մտքերը, զգացմունքները և զգացողությունը, այսինքն նվազեցնել համապատասխան ալիքների հզորությունը։ Եթե մարդը իր մտքերով կարացել է խնդիրներ ստեղծել, ապա այստեղից հետևում է տրամաբանական եզրակացություն։ Իր իսկ մտքերով մարդը կարող է վերացնել այդ խնդիրները։ Բանը այն է, որ նման ունակություններ ի սկզբանե դրված են մարդու մեջ։ Մարդը ինքը կարող է առաջացնել այդպիսի դաշտեր։ Այս դաշտերը ոչ այլ են, քան բավականին որոշակի մտքեր, զգացմունքներ և զգացողություններ, և ահա այդ դաշտերն է պետք առաջացնել։ Արդյունքում մարդը հանկարծ հասկանում է, որ չի կարող նեղանալ, նախանձել, ատել և այլն։ Բայց եթե սկսում են հեռանալ բացասական զգացմունքները և զգացողությունները, ապա մարմինը սկսում է վերականգնվել, և դա տեղի է ունենում տարբեր ժամանակներում, կախված կոնկրետ խնդիրներից։ Բացի այդ, առողջության զուգահեռ, մարդը նկատում է, որ հանկարծ սկսում են նվազել կամ անհետանում են կյանքի խնդիրները, փոխվում են, չգիտես ինչու, շրջակա մարդիկ, սկսում են բարելավել հարաբերությունները նրանց հետ։ Մարդու երազանքները սկսում են իրականանալ, մի խոսքով, աշխարհը փոխվում է։ Նա, ով սկսում է հասկանալ բոլոր այդ գործընթացների սկզբունքը, ստանում է հզորագույն գործիք հաջողության հասնելու համար։ Այսպիսով, միայն անձնական զարգացումը թույլ է տալիս ձեզ հեռացնել հիվանդությունների պատճառները։